հրաժարական տվեցի։ Մեկնաբանում եւ հատկապես տեքստում հնչած հայտարարությունները, որ առաջնայինը երկրորդականից չեն կա տարբերում հախուրն եւ տարերային գործողություններ են անում եւ այլն, դրանք ում են ուղված եւ ինչ նպատակ ունեն։ Զերծ կմնամ մեկնաբանել հրաժարականի տեքստը։ Հրաժարականի տեքստը հրապարակվել է եւ բոլորը կարդացել են, ծանոթացել են եւ գնահատականները տվել են։ Առաջիկայում, եթե անհրաժեշտություն առաջանա մեկնաբանել հրաժարականի տեքստը, անպայման կմեկնաբանեմ։ Հանգարի ուղղակի ուզում եմ մի հատ այսպես տեքստից մի կոնկրետ մի հատված մեջ բերեմ, էլի խնդրում եմ, ուղղակի ձերծությամբ հազար անգամ ներողություն։ Պետականան շինությունն իր տրամաբանությունն ունի, որոշումների տարերայնությունը, գործողությունների հախորնությունը, առաջնայինը երկրորդականից, իսկ անցուղի կմնայունից չտարբերելու գործելավոր չնայն ճանապարհը չէ, որը տանում է դեպի նպատակների իրականացում։ Ձեր թույլտվությամբ դուք գիտակցում եք, թե ինչ վտանգավոր ձևակերպումներ են սրանք Հայաստանի պետության անվտանգության համար։ Միանշանակ գիտակցում եմ, ես առհասարակ իմ բոլոր քայլերը անում եմ շատ գիտակցված, շատ մտածած, եւ նախորդ հարցը երբ հնչեց, ես ասացի, երբ կլինի անհրաժեշտություն մեկնաբանել հրաժարականի տեքստը, համոզված եղեք, ես կմեկնաբանեմ։ Ես ուզում եմ շատ մի կարևոր բան ասել, ուզում եմ կոչ անեմ բոլորին առհասարակ չփորձեն այսպես կոչված պղտոր ջրում ձուկ որսալ, չփորձեն ինձ ներքաշել իրենց խաղերի մեջ։ Ես իմ այս 1.5 տարիների ընթացքում, երբ եղել եմ ազգային անվտանգության ծառայության տնօրեն, իրականացրել եմ իմ աշխատանքը պատվով, մեծ պատասխանատվությամբ, եւ դրական արդյունքները եղել են ակնհայտ բոլորի համար։ Այն հեղինակությունը եւ վարկանիշը, որ ձեռք է բերել ազգային անվտանգության ծառայությունը, իմ համար դա ամենակարևոր եւ մնայուն արժեքն է, որը անհրաժեշտ է մեր պետությանը, եւ ես կարծում եմ, որ ես այդ գործում ունեցել եմ շատ մեծ հաջողություն։ Նախկինների այդ խանդավառությունը, որը նկատվում է Երևանից, ես ուզում եմ ասեմ, որ թող մնան իրանց նախկին քաղաքական անցյալում եւ չփորձվեն խառնվեն իմ եւ գործող իշխանությունների ներկայիս հարաբերությունների մեջ։ Այդ հարաբերությունները մենք գիտենք ոնց են եւ ոնց կշարունակենք։ Վարչապետի խոսնակը ակնարկել արել, որ այդ տեքստը դուք չեք գրել, գրել են Թյուրի մացաբար կոռուպցիոն հանցագործություններից խուսափած պատասխանատվություն խուսափած PR գրասենյակի ներկա։ Պաշտոնապես հայտարարում եմ, որ այդ տեքստը գրվել է իմ կողմից եւ խմբագրվել է իմ խորհրդական Արմեն Դավթյանի կողմից, այսինքն մենք միասին աշխատանք ենք կատարել այդ տեքստի վրա եւ ուղղակի միամտություն եմ համարում, որ ինձ կարող է կապեն, փորձեն կապեն, ոնց էր ձևակերպումը, մի խոսքով դրանց հետ ավելի կոնկրետ ասեմ, որևէ մեկը չփորձի ինձ կապի Միքայել Մինասյանի հետ, որովհետև Միքայել Մինասյանը իմ համար մարդ է, որը դեռ պետք է շատ հարցերի պատասխան տա Հայաստանի Հանրապետության օրենքների առջև, կլինի քննություն, վարչապետ երեկ հայտարարել, որ ընդանում է քննություն, կլինի քննություն եւ քննությունը պատասխանը կտա, արդյոք Միքայել Մինասյանը պետք է պատասխան տա կանգնի օրենքի առջև, թե չպետք է կանգնի։ Վարչապետի հետ ինչ հարաբերություն եղել այս ընթացքում, արդյոք լարվածություն եղել է կամ շատ լավ հարաբերություններ, մենք աշխատել ենք շատ լավ և չի ցանկանա այլ մանրամասներ։ Դու քաղաքականությամբ զբաղվելու ցանկություն ունեք, թե ոչ։ Նայեք, ես երբ որ ընդունել եմ հրաժարական կայացնելու որոշումը, ես չեմ խորհրդակցել որևէ քաղաքական ուժի հետ։ Իմ հրաժարականի մասին ես խոսել եմ միայն իմ ընտանիքի, կնոջս, երեխաներիս և ծնողներիս հետ։ Տեղեկացրել եմ իմ հրաժարականի մասին
եւ կայացրել եմ այդ որոշումը։ Այդ որոշումը շատ մտածված էր, շատ հստակ էր եւ ես քաղաքականություն մտնելու կամ քաղաքականությամբ զբաղվելու հետ կապված այս պահին ես որևէ մեկնաբանություն չեմ անի։ Ես այս պահին կենտրոնանալու եմ մեր ֆուտբոլի զարգացման ուղղությամբ եւ մենք ունենք առաջիկայում հոկտեմբեր ամսին երկու շատ վճռորոշ խաղեր, որոնց հաջողության դեպքում Հայաստանի ֆուտբոլային թիմը, ազգային հավաքականը առաջին անգամ պատմության մեջ կարող է հայտնվել Եվրոպայի եզրափակիչ փուլում։ Իմ համար ամենակարևոր հարցը այս պահին դա է եւ կանցնի ժամանակը եւ ես իմ որոշումը, հնարավոր որոշումը կկայացնեմ։ Այս կյանքում որևէ բան բացառել պետք չէ, բայց այս պահին ես զբաղվում եմ միայն ֆուտբոլով։ Ամանեթյան, եւ սպայի հա կարգավիճակի հետ ի՞նչ նրան համատեղելի, որ ձեր գրառման մեջ նշված էր, որ արգելի լրագրող, ես նշեցի, որ չեմ ուզում մեկնաբանել այդ հայտարարությունը։ Տեքստը, որը հրապարակվել է, բոլորը ընթերցել են, բոլորը շատ լավ գիտեն։ Հարցեր են առաջանում, հարցերի հետ կապված մեկնաբանություն կլինի ըստ անհրաժեշտության։ Այս պահին ես անհրաժեշտ չեմ համարում մեկնաբանել այդ հարցի պատասխանը եւ նորից եմ հորդորում բոլորին, որևէ մեկը թող չփորձի բխտոր ջրում ձուկ որսալ։ Ես կայացած մարդ եմ, կայացած գործիչ եմ եւ ես ինքս որոշում կկայացնեմ, թե ինչ պետք է անեմ։ Համանեցյան, ձեր հայտարարությունը որակվեց քաղաքական գործնեություն սկսելու, հա, մեկնարկին բնորոշ հայտարարություն։ Հարցերը անընդհատ տալիս եք, ես արդեն այդ հարցերին պատասխանել եմ։ Շնորհակալություն։ Կամ դառը Նիկոլ Փաշինյանին, թե ամբողջ թիմին։ Ինչու՞ եք տեսնում ազգային անվտանգության առաջ։ Ում կորոշի, ում կորոշի վարչապետը նայել կզբաղեցնի ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը։ Դա մեր երկրի առանցքային պաշտոններից մեկն է, որը պատասխանատու է երկրի ներքին թե արտաքին անվտանգության համար, եւ ես ով կլինի ազգային անվտանգության ծառայության տնօրեն, մաղթում եմ նրան հաջողություններ այդ դժվար աշխատանքում, եւ եթե մի օր անհրաժեշտ կլինի իմ օգնությունը այդ անձին, ես մեծ պատրաստակամությամբ օգնեմ։ Ես ուզում եմ դիմել նաև մեր հայրենակիցներին, այն մարդկանց, որոնք ցավում են իմ հրաժարականի հետ կապված, ուզում եմ շնորհակալություն իրենց հայտնել այդ կարծիքների համար։ Ես այս 1.5 տարիների ընթացքում եւ առհասարակ իմ 20 տարուց ավել աշխատանքային ստաժում ազգային անվտանգության ծառայության միշտ գործել եմ խղճով, միշտ արել եմ այնպիսի գործեր, որ երբեք չհամաչեմ քայլել Երևանի փողոցներում։ Ես չեմ արել մի բան, որի ծամաչում եմ, ես գլուխս բարձր եւ պատվով շարունակելու եմ ապրել մեր քաղաքում եւ շրջել Երևանի փողոցներում։ Շնորհակալ եմ, քանի որ խոսեցինք Միքայել Մինասյանից, վարչապետը երեք ակնարկեց, բայց չասեց, թե որ կառույցն է նա սեփականաշնորել, դուք տեղեկություններ ունեք։ Ես չեմ ուզում արդեն մեկնաբանեմ, իհարկե ունեմ, բայց ես չեմ ուզում այդ հարցը մեկնաբանել, որովհետեւ ես այսօր արդեն այլ կարգավիճակում եմ։ Գևոր ջան, ես նորից եմ կրկնում, շատ շնորհակալ եմ բոլորիցը, լավ եղեք, լավ մնացեք։ Ես իմ հայտարարության վերջում մի արտահայտություն եմ արել, ասել եմ պատիվ ունեմ, պատիվ ունեմ, ծառայել եմ, ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը եւ ողջ հայ ժողովրդին։ Համանեցյան, կանգ առը Նիկոլ Փաշինյանին, թե ամբողջ